5-7 28 ապրիլ 2016-ի արավոտուն նորին սուրբոզություն դեր արամարաչին գաթոյգոս վեհարանի տահլիջի մեջ ընդունեց շուրջ 200 հավատացյալ դիգիներու խումբը։ Նորին սրբությունը հայրական սիրով ողջունեց դիգինները մայրավանքեն ներս, ապա հիշեցուց, թե հայ եկեղեցին Աստուծո տունն է, ինչպես նաև մեր ազգին տունը։ Հետևաբար այս գիտակցությամբ մեր ժողովրդի բոլոր զավակները մասնագից պետք է դառնան մեր եկեղեցվո կյանքին։ Վեապար հայրապետը նաև շեշտեց, թե ծառայությունը հայ եկեղեցվո գոչումն է։ Ինչպես Քրիստոս ինքը ծառայեց գարիքավորներուն, այնպես էլ եկեղեցին այսօր իր գարելին պետք է գդարե օգտակար դառնալու մեր ժողովրդի զավակներուն։ Ան նաև հիշեցուց, որ մեր ժողովուրդը ինչպես պատմության ընթացքին այսօր ևս կթիմակրավե դժվարություններ Հալեբի, Արցախի և այլ շրջաններու մեջ, սակայն շնորհի մեր հավատքին, իրարու օգնելու մեր նվիրումին ու պատրաստագամության մենք պիտի գարենանք հաղթահարել դժվարությունները։ Ապա նորին սրբությունը արի տվավ դիգիներուն, որ խոսին իրենց դժվարություններու մասին և առաջարկներ ներկայացնեն։ Խոսք առավ նաև Լիբանանի Կարագյոզյան կենտրոնի դնորեն Սերոբ Օհանյան, որուն գլխավորությամբ դիգինները գդարած էին այս այցելությունը։